Հրապարակետ եմ գրում է. Գյումրի Շիրակ օդանավակայանի աշխատակիցները այսօր հուլիսի 2-ին վաղ առավոտյան տարհանվել են։ Բանն այն է, որ ոստիկանությունը ահազանգ է ստացել, թե տարածքում ռումբ կա տեղադրված։ Գյումրիի Շիրակ օդանավակայանը գործում է 1961 թվականից և իր ցուցանիշներով երկրորդն է Հայաստանի Հանրապետությունում։ Օդանավակայանը գտնվում է Գյումրի քաղաքից 5 կիլոմետր և Երևանից 120 կիլոմետր հեռավորության վրա։ Ներկայիս գործող օդանավակայանի շենքն ու վասկուղին շահագործված են հանձվել 1982 թվականից։ Վասկուղու վրա և թռիչքադաշտում խոշորածավալ կապիտալ շինարական աշխատանքներ չէին իրականացվել, ինչի պատճառով թռիչքուղին հայտնվել էր ոչ բարվոք վիճակում։